Zeit digran asnavakan vayelkh zer zarkum Փաստորահերթը գրում է. Փաստացի այսօր Նիկոլ Փաշինյանի միակ հենարանը մնացել են ուժային կառույցները։ Հենց նրանց միջոցով էլ նա սկսել է յուրատեսակ terror իրականացնել։ Օրերés լրատվամիջոցերում տեղեկություն տարածվեց, որ ոստիկանություն են կանչվում դպրոցների ուսուցիչներ, որոնց հետ ըստ էության նախընտրական զրույցներ են տարվում։ Այս օրերին քրեական գործեր են կարվում միշարք անդիմադիրների նկատմամբ, որոնց հravirում են ԱԱԾ։ Օրինակ 3 փաստի է զրույցում Հայաստանի հանրապետության առաջին Պարթուիրավունքների ապստպան Լարիսա алаверդյանը հաստատեց, որ Իրենն եւ Ամուսնուն նույնպես հravirel են ազգային անվտանգության ծառայություն։ Այս տեսի օրինակները քիչ չեն եւ կան տեղեկություններ, որ գնալով զանգվածային բնույթ են ստանում։ Ին ու նոր գործեր են վերակենտանացելու, քանի որ Փաշինյանը parzapes սարսափած է ընտրություներում պարտվելու մտքից։ Իդեպ այս ամենից բացի Նիկոլ Փաշինյանը սկսել է աշխատել նաեւ Facebook-ում։ Մեր տեղեկություններով նրա ուղիղ հրահանգով զանգվածային բողոքներ են սուղարկվում ընդիմադիրների սոցիալական էջերի դեմ, ինչի հետևա կով որոշաջեր կամ որոշ ժամանակով բլոկվում են կամ սահմանափակվում են առանձին ֆունկցիաներ հարաբարակ թերթը գրում է Վենետիկի հանզաժողովի քննությունը յենթարկված ընտրական օրենսգրքի փոփոխությունների մեծ փաթեթն առաջիկայում կդրվի խորհրդարանի քննարկմանը սակայն օրենսգիրքը կընթունեն, բայց կգրեն, որ այն ուժի մեջ է, է մտնում 2022 թվականի հունվարի 1-ից։ Չնայած իշխանությունները ցանկանում էին, որ հունիսի 20-ի արտահերտ ընտրություններին խորհրդարան մտնելու անցողիկ շեմի փոփոխություն կատարեն, կուսակցությունների համար իջեցնելով եւ դարձնելով 4% իսկ դաշինքների համար բարձրացնելով եւ դարձնելով Ուտ տոկոս, բայց ամենայն հավանականությամբ այս ընդ ընտրություններից առաջ դա չեն կարողանել։ Քանի որ Վենետիկի հանզաժողովը մի կողմից կանաչ լույս է վարել Շեմի իջեցման համար, մյուս կողմից շեշտել, որ ընդ տրություներին անմիջապես նախորդող ժամանակահատվածում չի խորախուսվում վաթարացնող նորմը Շեմի բարձրացումը։ ՊաստորAfterTaxը գրում է։ Արաջիկանդրությունների คารոซาร์շավի առումով Նիկոլ Փաշինյանը ոտուձեր ընկած մեխանիզմներ է մշակում։ Նախ իշխող ուժը ըստ թեգեկությունների զբաղվելու է բացառապես հակակորոշչությամբ, քանի որ հնարավոր ու աննար ամեն ինչ ցախողել են խոստումներ չեն կատարել, ներկայանալու ոչինչ չունեն։ Ոստի պիտի քարնեն են Այլոցբոստանը հատկապես նախինների։ Սակայն Փաշինյանը սրանով չի բավարարվի։ Փաստերթի թեգեկություններով նա ընտրաշավի է գործողելու մի քանի կեղծ ընդիմադիր միավորներ արելու այն իրական ընդդիմադիր ուժերի դեմ, որոնցից շոշափելի վտանգ է զկում։ Ընդ որում, այդ միավորներից յուրաքանչյուրն իր հստակ թիրախն ունենալու։ Օրինակ, Արևմտյան ֆինանսավորմամբ եւ ընդգծված Արևմտյան կողմնորոշում ունեցող որոշ մարդկոցակցություններ գործուղվում են բացառապես Ռոբերտ Քոչարյանի դեմ հակակարոշ ճցություն իրականացնելու համար։ Առավոտյան քնից արտանանալուց հետո մի հայտարարություն կամ հրաապարակում երրորդ նախագահի դեմ, հետո օրվա ընթացքում ռեժիմով նույնը կնելուց առաջ մի հատել։ Կոնտրոլնի, իհարկե, Կան լեզով ասած ձերքի հետ են շառանելով։ Իդեպ այս միավորներն այսօր արդեն զբաղված են դրանով։ Ընդ որում նրանք արդեն իսկ շրջում են բնակավայրերում 4-5 հոկով գնում են հանդիպումների, որոնց մասնակցում են իրենց քիչ մարտիկ։ Նրանք մատի փաթաթան են դարձնելու նաև մարտի 1-ի թեման, որը նրանց համար միշտ եղել է հաց ու ջրի միջոց։ Հավելենք, որ Փաշինյանը հիմա մտածում է այդ միավորումներից գոնե 2-3-5 ձևավորելու հնարավորության մասին, որ համ իր ցանկությունները կատարվեն, համ էլ Արևմտյան հայտմի կենտրոնը Gohmanan Ժողովուրդ օրաթերթը գրում է. Հայաստանի Հանրապետության կառավարության աշխատակազմի ղեկավար Արսեն Թորոսյանը նպատակ ունի առաջիկայում լուծարել Հայաստանում գործող բոլոր տեսչական մարմինները, քանի որ նրանց այդ պես էլ չկարողացավ ընդтарկեցնել։ Եվ հիմա, քանի որ բոլոր, բոլոր տեսչական մարմինները վարչապետին կից կառույցներ են, նա նաև նպատակ ունի դրանք տանել եւ միավորել նախարարություններին, ինչպես եղել է նախկինում։ Նախարարությունները աշխատում էին հետո իրենց նշանակած կadr-ը ծուգում էր նախարարության գործունեությունը։ Եվ հիմա Արսեն Թորոսյանը նպատակ է դրել ազատվել տեսչական մարմինների գրասենյակներից եւ նոր ձևավորվող տեսչություներում իրենց ցանկալի անձանց նշանակել։ Թե ինչով կավարտվի աղմկահարույց պաշտոնյայի նկրտումները դժվար է ասել, սակայն վարչապետի աշխատակազմի ղեկավարը տվել է, է մեկնարկը։ Երևանում անհայտ անձինք բացել են Հայատյած եւ Աթաթուրքի դաշնակից Մահաթմա Գանդիի արձանը։ Այս մասին գրում է այլ ընտրանկային քաղաքապետարան Facebook-յան էջը։ Երևանի այլ ընտրանկային քաղաքապետարան նախաձեռնող թիմը օրերս խորհրդանշական ակցիա է իրականացրել եւ պայքարելու է Հայատյած Գորցի արձանը մեր մայրաքաղաքից հեռացնելու համար եւ հեռացնելու են։ Խնդրում ենք մեր հայրենակիցները ցույցաբերեն համբերություն եւ դիմանան այս Հայատյած Գորցի արձանի ներկայությունը ոչ վերացնեն։ իրակի օրը Փաշինյանի թիմը ցնցության մեջ էր Ռուսաստանի գիտությունների ակադեմիայի արևելագիտության ինստիտուտի հետազոտող Վալդայ Ակումբի անդամ Ստանիслав Բրիչինը դաս գործակալությանը հայտնել է թե հարցումների համաձայն Փաշինյանի հանդեպ աջակցությունը երկրում մնում է բարձր եւ նա շարունակում է մնալ անվիճելի առաջնորդ։ Նախ ռուսական քաղաքագիտական որոշ ժառանգներ հայտարարեցին թե Ստանիслав Բրիչին անուն աշկանունով մարտ դ են ճանաչում, բայց པར་ձված նման մարդ կա, սակայն չի աշխատում Ռուսաստանի Դաշնության արևելագիտության ինստիտուտ հարաբարակը կապվել է Ռուսաստանի Դաշնության գիտությունների ակադեմիայի Արևելագիտության ինստիտուտի հետ։ Տնորինությունից հարաբարակին հայտնեցին, որ հազիվ թե իրենց կոգմից նման հարցման պատվեր լիներ։ Արաչարկեցին կապվել ինստիտուտի գիտքարտուղարության հետ։ Գիտքարտուղարի օկնական Նատալիա Շլյոցկայան ասաց, որ պարոն Պրիչին այլևս իրենց մոտ չի աշխատում։ Իսկ հնարավոր է, որ նա ներկայացրած լինի ինստիտուտի պատվերով անցկացված հարցումներ։ Եթե նա նոր է նման բան հայտարարել, ուրեմն չեր կարող լինել ինստիտու Մենք ունենք սոցիոլոգներ Սավինը, որ զբաղվում է Կենտրոնական Ասիայով ոչ այս երկովկասով, սոցհարցումներ են անցկացնում, այլ հարցումներ էլ են ունենում։ Այլ սոցիոլոգներ ալ ունենք, որ Մոսկվայում կարող են ինչ-որ հարցումներ անել, բայց ո՞ր ինստիտուտի առաջնային ուղույթը չէ։ Պարոն Պրիչինի հերողոսի համար է ինստիտուտից հրաժարվեցին դรามատրել։ Համացանցում Ուොරոնումները ցույց տվեցին նրան որ աշխատավայրի նշումը։ Carnegie Հիմնադրամի Մոսկովյան կենտրոն։ Դե այս Ռուսաստանի Դաշնության պետական կ կան լոբի ազդեցության ներքո Իշխանությունները նախատեսում են նախընտրական քարոշչությունը խոշնդոտելու համար ավելի խիստ պատասխանատվություն սահմանել։ Խորհրդարանում երեք առաջին ընթերցում քննարկվելու 79 կողմ 2 դեմ ձայնով ընդունվել է քրեական օրենսգրքում ու գիծ օրենքներում փոփոխությունների փաթեթը։ Դեմ էին երկու անկախ պատգամավոր՝ Թագուի Թովմասյանն ու Աննա Գրիգորյանը։ Մյուս անկախները, ինչպես նաև ազգային ժողովի անդիմությունը չկвыարեցին, իսկ Արման Մ բաջանյանը ինչպես միշտ կողմ քվյարեց իշխանության նախագծին, որի հեղինակ ներկայացավ Վահագ Հովակիմյանը, բայց իրազեկ քաղաքացիների միավորում հասարակական կազմակերպության ղեկավար Դանիել Իոնիսյանը Facebook-ում վիճարկեց հեղինակային իրավունքները, գրելով, որ նա որևէ աղեր չունի դրա ոչ կազման, ոչ էլ բովանդակության գեներացիայի հետ։ Փոփոխություններից 3-ի հեղինակն ինքն է։